ասում ենք, որ գործող, հա, սահմանադրական այս կառավարման համակարգը թույլ չի տալիս ավելի, այսպես, հավասարակշռված քաղաքականություն իրականացնել միահեծան, այսպես, կառավարումը իրականացվում, արդյոք փետրվարին, երբ որ ԲՀԿ-ն հարթակի վրա էր, դա չէր գիտակցում եւ այդ գիտակցումը ավելի ուշ եկավ ձեզ մոտ։ Շատ բարի։ Իսկ ես կարծում եմ, թե հաղթահարված է այդ արգելքը, այդ այո է ոչի փետրվարին, այո հիմա ոչ, բայց ուրեմն ասեմ անպայման նորից, որը մեկը փետրվարին, հունվարին, դեկտեմբերին, թե նոյեմբերին չի ասել, որ մենք դեմ ենք սահմանադրական բարեփոխումներին, մենք հստակ ասել ենք, որ հիմա այն պահը չի, բայց նորից ասեմ, էլի տեսեք, չէ, հիմա լսեք, որպեսզի ամբողջական լինի, պահը միշտ էլ գալիս է, կարող վաղն էլ պահը գա, ուրեմն տեսեք, երբ որ ընկալումը հանրության մեջ եւ քաղաքական ուժերի հիմնական, խոսքը չի գնում մի քանի մարդու քաղաքական, այլ բազմահազար մարդկանց, այնպիսին էր, որ հարաբերությունը ինչ որ առումով շեղվել է իր սոցիալական տնտեսական զարգացման ճանապարհից, ինչ որ ճիշտ ճանապարհով չի գնում, եւ գնաց ոչ իշխանական ուժերի կոնսոլիդացիա եւ կար իշխանությունը, տես չէր, որ եթե կհիշեք հոկտեմբերի 10-ին եւ 24-ին եղան հուժկո հանրահավաքներ, մարդիկ ուզում էին, որ հենց հիմա ինչ որ լուծում տվեք, ու հիասթա ասենք, սենց է էլի մտահայտությունը, ուրեմն եթե հիմա եկել ենք, ինչ որ լուծում չկա, գնում ենք դրան վերջ, ես հիասթափում եմ, բայց մենք հասկանում ենք, որ մի քայլանի այդպիսի բան դա չի ճանապարհ լուծումների, բայց որ պետք է երկխոսություն լիներ, ես կարծում եի, որ պես քաղաքականության մեջ, այն որ նոր ասեցի, որ 100-150,000 մարդ էլ որ կանգնի, ինչ որ պետքական խոսեն, բայց նաև իշխանությունն է կշռադատում իր ռեսուրսը, հաշվարկում եւ տեսնում, որ երբ հախոսելու ժամանակը, երբ չխոսելու ժամանակը, այդ առումով փաստորեն պետք է ասել, որ այն մարդիկ, ովքեր որ պետք է առաջնորդեին այդ շարժումը հետագայում, իրենք որոշում ընդունեցին եւ մենք հարգում ենք այդ որոշումը, որ դուրս են գալի քաղաքականությունից, եւ փաստորեն այն, որ մենք ասում ենք, որ բա ինչի, եթե տենցա մի քանի հազար մարդ դուրս գային հրապարակ, այնպես ինչ կամավոր բան չկա Հայաստանում տես նախադրյալ, տես բան չի գործում Հայաստանում, ես բազմաթիվ անգամ ասել եմ, ինքը մեր մոտ այդ Վրաստանի տարբերակ, Ուկրաինական տարբերակ, հակացուցվածը Հայաստանի միջավայրը քաղաքական, տնտեսական, սոցիալական ուրիշ բան է, եւ միգուցե ինչ որ տեղը ճիշտ է, որ այդպեսին է, որ այդպեսի բախումներ մենք ցույց տանք, որտեղ հետո հարյուրավոր տարբեր հետևանքների եւ այլի հետ կապված շատ դժվար խնդրում ենք, այդ շռայլություն չենք կարող մեզ ցույց տանք, այլ ձեր պատասխանը, որ այժմ մենք ասում ենք հիմա պահը, երբ որ մի ամիս հետո, մի շաբաթ հետո պիտի գա այս հանգուցալուծումը, հիմա սահմանության ժամանակ չէ, ճիշտ ենք ասում. Երբ որ այդ հանգուցալուծվեց, ես արդեն ասացի, խաղավես դաշտը, մեր ծրագրային դրույթն է գնալ քաղաքական մենիշխանության ապակենտրոնացման, շատ պարզ եմ ասում, կա քաղաքական մենիշխանություն, նորից եմ կրկնում, Հարաբերության նախագահի ձեռքում օրենքով կենտրոնացված են այնպիսի գերլիազորություններ, որով ինքը կարող է, ուրեմն, միայնակ որոշումներ ընդունել տարբեր ոլորտների շուրջը, բայց ես ասել եմ, ընկալումը բայց այսպեսին է, եթե օրինակ թոշակները ցածր են, աշխատավարձերը ցածր են, չգիտեմ նպաստները ցածր են, մենք հարցը չենք ուղում նախագահին, մենք հարց ուղում ենք կառավարությանը, ասում ենք, այսինչ ձևի եք աշխատում, տնտեսական աշխ չկա, բայց Ղարաբաղի հարցում, արտաքին քաղաքականության հարցում, հա, միջազգային տարբեր հարցի անվտանգության հարցում, դա նախագահի երլիազորություններն են, բայց միևնույն է, կառավարությունը ըստ էության սահմանափակված է նախագահի օրենքով սահմանված լիազորություններով, այնպես որ այս հարցը սահմանությամբ լուծվում է եւ դա ճիշտ է, ասենք մենք գնում ենք իշխանության ապակենտրոնացման հստակ, որտեղ առաջի 3 դեմքերը հարաբերության վարչապետը, որը կոչվելու է պետության փաստացի ղեկավար, ուրեմն ազգային ժողովը եւ նախագահը եւ պետության գլուխ հանդիսացող ազգային հարաբերության նախագահը, ամեն մեկը չեն ունենալու այն լիազորությունների կեսը, որ այսօր ունի այսօրվա գործող հարաբերության նախագահը, եւ դա ճիշտ է, եւ նորից եմ կրկնում, քաղաքական ուժերի համար սա լուրջ շանս է կայանալու, ասինքան գիտեք ինչ, հիմա եթե դուք ամեն մի պատգամավորի, եթե դուք 95 թվից ես անկեղծ եմ խոսում, գաք, այսօր պատգամավորին, որ ասենք թե ինչ հարցեր ես դու լուծում, ասենք կարաս, ուրեմն ազդեցությունը, բացարձակ, ինքը մեխանիզմն է տենց, ազգային ժողով օրենսդիր մարմին է եւ անողակի վերահսկող մարմին է, հիմա շանս կա, որ պարլամենտը կդառնա իսկական, ուրեմն կառավարությունից հաշվետվություն պահանջող եւ խնդիրներ դնող, իդեմս 3/5-րդի քվեարկությունների, իդեմս քննի չանձնաժողովների եւ իդեմս նրա, որ փաստացի պետության ղեկավարը, վարչապետը, գալու ամիս 2 անգամ եւ դու հարցեր ես ուղղելու, շատ հստակ, բայց իհարկե ես նորից եմ կրկնում, կյանքնա ցույց տալու, թե մենք ինչ ավանդույթներով եւ ինչ ռիսկերով կարող ենք օգտվել այդ հնարավորություններից, պարոն Մելքումյան, բայց ընդդիմությունը չի ուզում, որպեսզի
իշխանության մեջ մնա մի մարդ, որը կարողանում էր, որ Գագիցարուկյանն ասում էր, որ դու իրավունք ես զբաղվել քաղաքականությամբ, ինքը դիմությունը չի ուզում, որ իշխանության մեջ ընդհանրապես այսպիսի մարդ լինի։ Մեր ջան, նայ, ուրեմն տեսեք, քաղաքականության մեջ բացարձակ մերժելու կամ բացարձակ, չգիտեմ, գովելու այդ բաներին մենք պետք է իշխանությանը, ուրեմն քաղաքականությունը այդ թվում քո ձևաչափը, որ ասում ես, դա պահանջում է իշխան պետության և կայունության առանց սկզբունքներին դավաճանելու անցնել խաղաղ ճարապարհ։ Այդ ինչ որ դու ասում ես, ուրեմն մենք այդ էջը արդեն անցել ենք, հիմա պետք է առաջ նայենք, ես ակնհայտ քեզ ասեմ։ Պետք է առաջ նայենք, իհարկե մեքենայի մեջ որ դու վարում ես, նաև այլևով նայում ես հետևը։ Ունենալով այդ քո ասած ամեն ինչը մտքում, մենք շարժվենք առաջ իշխան մեր պետության և մեր ժողովրդի։ Կհաջողվի մեր ժողովրդի համար լավ բաներ անել։ Օրինակ ինձ որ այս բանը վերջանա 5 տարի, 17 թվականին, ես իմ համար մտածում եմ, ինձ ինչ ասելու են ընկեր, դու ինչ ես արել որպես պատգամավոր, գոնե ես ասելու եմ, ես 7 օրենք եմ անցկացրել, որից մեկը մայր օրենք է, մեկն էլ ես ավանդներն է, խիղճս հանգիստ է հիմա, դա չի նշանակում, որ օրենք չեմ ներկայացնելու, բայց խիղճս հանգիստ է, որ մի բան արել եմ, սա է,